2019 թվականի ընթացքում Սամանդրական իրավունքմիություն կուսակցությունը շարունակել է իր քաղաքական ամենօրյա գործունեությունը, ներկայացնելով իր քաղաքական դիրքորոշումը երկրում և տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ։ Այս տարի մենք անցենք կացրել մի շարք խոշոր միջոցառումներ, նախ և առաջ պետք է նշեմ ՍԻՄ կուսակցության 25-րդ համագումարը, կուսակցության 30-ամյակին նվիրված հանդիսավոր նիստը, իրավունք թերթի 30-ամյակի տոնակատարությունը։ Առանձնահատուկ պետք է նշել մեր կողմից նախաձեռնած և իրականացված հայկական մշակույթի օրերը Ղրիմում։ Մենք մասնակցել ենք երկու գիտակիրառական կոնֆերանսների կազմակերպմանը, որոնցից մեկը նվիրված էր ազգերի ինքնորոշման իրավունքի իրացմանը արդի աշխարհում, և որին մասնակցել էր Ղրիմի Հանրապետության պատվիրակությունը Ղրիմի փոխվարչապետ Գյորգի Մուրադովի գլխավորությամբ։ Երկրորդ կոնֆերանսը նվիրված էր Երկրորդ համաշխարհային պատերազմի 80-ամյակին, որտեղ մասնակցում էին Ռուսաստանի, Ղազախստանի և Բելարուսի դեսպանները։ Երկու կոնֆերանսներն էլ անց են կացվել բարձր գիտական մակարդակի վրա Հայաստանի առաջնակարգ գիտնականների մասնակցությամբ։ Տարվա ընթացքում հրատարակել ենք մեր կուսակցության 30-ամյա ճանապարհը ներկայացնող գիրքը 30 տարի պատնեշի վրա, ինչպես նաև մեր աջակցությամբ փլուս է տեսել հայ զինվորները Ղրիմի համար մարտերում 41-44 թվականներին գիրքը։ Մենք նաև կազմակերպել ենք երկու այդ գրքերի շնորհանդեսները, որոնց նույնպես մասնակցել են մեզ բարեկամ երկրների դեսպաններ, գիտնականներ, վետերաններ։ Տարվա ընթացքում շատ ակտիվ էին անցկացվում կոնսուլտացիաներ մի շարք քաղաքական կուսակցությունների, հասարակական կազմակերպությունների, շարժումների ու նախաձեռնությունների հետ։ Մշտապես ակտիվ կոնսուլտացիաներ էին անցկացվում ՀԿ-ի, Ազգային Միաբանության, Ալյանս Կուսակցության, Ռեֆորմիստների, Քրիստոնյա Դեմոկրատական Միության, Համերաշխություն Կուսակցության հետ։ Հանդիպումներ են եղել Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի, ՀԴԿ-ի, ՀԴ-ի մի շարք ակտիվ հասարակական կազմակերպությունների, փորձագետների, մշակույթի հայտնի գործիչների, գիտնականների հետ։ Մենք մասնակցել ենք սոցիալական շարժման հիմնադրմանը։ Տարվա ընթացքում կուսակցության նախագահ, փոխնախագահ, նախագահության մի շարք անդամներ ակտիվորեն հանդես են եկել ԶԼՄ-ներով, ներկայացնելով կուսակցության դիրքորոշումը, ոչ միայն իրավունք հեռուստատեսությամբ թերթով և կայքով, այլև մի շարք այլ լրատվամիջոցով տարածվել են մեր հոդվածները, հարցազրույցները, հեռուստահաղորդումները։ Կուսակցությունը հանդես է եկել հայտարարություններով և ուղղություններով, տրվել են մամուլի ասուլիսներ։ Ամբողջ տարի կանոնավոր աշխատել են մեր լրատվամիջոցները։ Իրավունք TV-ն, իրավունք թերթը, իրավունք կոմը, կայքը, մեր աջակցությամբ լույս տեսնող Կոմսոմոլսկայ պրավդա Վարմենի ռուսալեզու թերթը, ակտիվորեն գործում էր ազդակ լրագրողական ակումբը։ Այս հարթակներում մենք ոչ միայն հնարավորություն ենք ունեցել ինքներս ներկայացնելու մեր տեսակետները, այլև ունեցել ենք հարյուրավոր հյուրեր, բարձրացրել ենք հազարավոր խնդիրներ։ Տարվա ընթացքում կուսակցության տարբեր ստորաբաժանումներ մասնակցել են մի շարք դատավարական գործընթացներին։ Մեզ հաջողվեց հաղթանակ տանել Եղնուկյանը ընդդեմ իրավունքի դատական գործընթացում։ Ընթանում են իրավունքի դեմ սանձազերծված մի շարք դատավարություններ, մասնավորապես իշխող խունտայի պատգամավոր Հայկ Սարգսյանի կողմից։ Շարունակվում է համասեռամոլների, քարոզիչների կողմից իրավունքի դեմ արշավը։ Սպառողների շահերը պաշտպանելու արդյունքում իրավունք թերթը բացահայտեց նաև խախտումներ աշտարակ կատ ընկերության կողմից, ինչի արդյունքում վերջինս ուրեմն հայցով դիմեց իրավունքի դեմ, որպեսզի իբր թե փորձի արդարանալ։ Մեծ կարևորություն ենք տալիս նաև մեր կողմից նախաձեռնած դատավարությանը Սորոսի հայաստանյան ներկայացության դեմ։ Շատ ակտիվ էր կուսակցությունը իր միջազգային շփումներում։ Ինչպես ասեցի, մեր միջոցառումներին այցելել են Ռուսաստանի, Ղազախստանի և Բելարուսի դեսպանները, Ղրիմի փոխվարչապետ և Ղրիմի ներկայացուցիչը ՌԴ նախագահի մոտ Գյորգի Մուրադովը, հայտնի բլոգեր Ալեքսանդր Լապշինը, մի շարք արտասահմանյան փորձագետներ և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Կուսակցության համագումարին շնորհավորական ուղերձով դիմել է Ղրիմի նախագահ Աքսյոնովը։ Միաժամանակ ՍԻՄ-ի նախագահը մասնակցել է մի շարք քաղաքական կոնֆերանսներին Մոսկվայում, Բելգրադում և Ղրիմում, որտեղ նրան ընդունել է նաև Ղրիմի ղեկավարը։ Արտասահմանյան մեր բարեկամները այցելել են ինչպես կուսակցության կենտրոնական գրասենյակ, այնպես էլ մեր որոշ մարզային կառույցներ։
Մեր ակտիվ գործունեությունը աննկատ չի մնաց թե կուսակցության, թե իրավունքթերթի 30-ամյակի կապակցությամբ մենք ստացել ենք բազմաթիվ շնորհավորանքներ եւ գնահատանքի խոսքեր Հայաստանի քաղաքական, մշակութային, հասարակական, գիտական շրջանակների առաջնակարգ գործիչներից, ինչպես նաեւ արտասահմանից։ Կուսակցության նախագահը պարգևադրել է ՌԴԱԳՆ Ռոսսոտրուդնիչտվոյի, ինչպես նաեւ Ղրիմի մի շարք մեդալներով։ Հարգելի ընկերներ, 2019 թվականը մենք պետք է գնահատենք նաև ոչ միայն մեր կատարած աշխատանքով, այլ պետք է գնահատենք, թե ինչպիսի արտացոլում նա կունենա ապագայի վրա և ինչ ենք մենք անելու եկող տարի։ Այս առումով Սիմը միշտ պայքարել և պայքարելու է ազգային արժեհամակարգի համար, որը շատ հարցերում ուղղակի հակադրվում է այսպես կոչված արևմտյան ժամանակակից արժեհամակարգին։ Սկսած դեռևս 2017 թվականից Հայաստանի վրա սկսվեց աճել արտաքին, մասնարարապես արևմտյան ճնշումը, ազգային արժեհամակարգից հրաժարվելու և ներկայիս արևմտյան նեոլիբերալ հակազգային արժեքներին անցնելու նպատակով։ Մոտակա ամիսներին այդ ճնշումը կտրուկ ավելանալու է։ Հայաստանից պահանջվելու է ընդունել մի շարք հակահայկական օրենքներ, մասնավորապես դուք գիտեք Ստամբուլյան կոնվենցիայի այդ խայտառակությունը, որ պահանջում է և արտասահմանից, և մեր այսօրվա վայ իշխանությունները, և այդ ամեն ինչը ուղված է լինելու հայ եկեղեցու, հայ ընտանիքի, հայ կնոջ և արդյունքում հայ հասարակության դեմ։ Մենք պայքարում ենք հայ ավանդականը ընտանիքում պահելու, պայքարում ենք Հայաստանի պետական, քաղաքական, հոգևոր, մշակութային, իրական, այլ ոչ թե ձևական ինքնիշխանության համար։ Այս պայմաններում, եւ Հայաստանը զիջում է սոցիալ-տեսական ցուցանիշների տեսակետից, մեր երկրի հիմնական գրավչությունը հայկականության մեջ է։ Հենց հայկականությունն է, որ կարող է կասեցնել շարունակվող եւ ահագնացող արտագաղթը, խթան հանդիսանալ հայրենադարձության համար։ Հայկականությունը մեր ավանդական արժեհամակարգն է, մեր հայեցի մշակույթը, հայեցի կրթությունը, ավանդական փոխհարաբերությունները սերրերի և սերունդների միջև, այսինքն այն ամենը, ինչ ուզում են ոչնչացնել ներկա իշխանությունները։ Հայկականությունը դա մեր շիրիմներն են, մեր պատմությունը, մեր բնաշխարը, մեր ազգային եկեղեցին։ Առանց հայկականության, հայ էության, մեր սուրբ երկիրը կվերածվի պարզապես տարածքի, իսկ մեր վեհ ազգը պարզապես բնակչության։ Ըստ 1989 թվականի վերամիավորման որոշման, Արցախը Հայաստանի անկախտելի մասն է, և մեր կուսակցությունը այդ որոշումը կայացնելու մեջ ունեցել է իր վճռորոշ դերը։ Մենք այսօր դեմ չենք իհարկե բանակցությունների, որոնց ընթացքում կարող են լինել նաև փողզիջումներ, բայց այդ փողզիջումները պետք է լինեն հավասար, համահավասար։ Ակնհայտ է, որ ներկայիս իշխանությունը Ղարաբաղի հարցում խիստ կաշկանդված է, վտանգ ենք տեսնում այս հարցում, և չի կարելի այս ամբողջ գործընթացի մեջ թույլ տալ, որ ներգրավեն այսպես կոչված Արցախի ադրբեջանական հատված հասկացությունը, որովհետև այդպիսինը չկա։ Եթե մենք հիմա սկսենք խոսել այդպիսի, ուրեմն, ադրբեջանական հատվածների մասին, այդ դեպքում պարտադիր պետք է բանակցություններում խոսենք Շաումյանի, Գանձակի և այլ հայկական հատվածների մասին, որոնք նույնպես ուրեմն պետք է մասնակից լինեն այդ բանակցություններին։ Բացի այդ, չի բարձացվում այն տարածքների հարցը մեր այսօրվա վայ իշխանությունների կողմից, այն տարածքների հարցը, որոնք բռնազավթվել են և այսօր այդտեղ ուրեմն ադրբեջանական զորքերն են կանգնած։ Դա Աստվածշենի հատվածն է Տաուշի մարզից, դա Արցախից ուրեմն մի շարք տարածքներ են, և դրանք մեծ տարածքներ են, որոնք այսօր բռնազավթված են թշնամու կողմից։ Եվ զարմանալի է, երբ որ թշնամին խոսում է, որ պետք է ուրեմն ինչ-որ հողեր նրանց փոխանցվի, բայց մեր իշխանությունները այդ հողերի հարցը, մեզնից բռնազավթված հողերի հարցը չեն բարձրացնում։ Նույնը վերաբերվում է փախստականներին։ Եթե քննարկումների ընթացքում խոսքը գնում է ինչ-որ փախստականների վերադարձի մասին, ապա առաջի հերթին պետք է խոսվի Գետաշենի, Շաումյանի շրջանների մասին, այն քաղաքացիների մասին, ովքեր իրենց ունեցվածը կորցրել են Դաշտային Ղարաբաղում, Բաքվում և այլուր։
Այսինքն հարցեր կան, որոնց մասին պետք է խոսել, պետք է բարձրաձայնել եւ պահանջել այդ հարցերի լուծումը։ Խնդրի լուծումն Արցախի ինքնորոշման միջազգային ճանաչումն է։ Արցախի ինքնորոշումները, ինչպես մենք բոլորս գիտենք, դա Հայաստանի հետ վերամիավորումն է։ Մեր կուսակցության տեսակետից Արցախի վերամիավորմանը Հայաստանի հետ որևէ ալտերնատիվ գոյություն չունի։ Մենք պայքարում ենք Հայաստանի անվտանգության համար։ Ընդ որում, անվտանգությունը պետք է լինի և ռազմական, և քաղաքական, և ինֆորմացիոն բաղադրիչներով։ Հենց երկրի անվտանգությունից ելնելով պետք է հասնել ԶԼՄ-ների իրական անկախությանը, պետք է հասնել հասարակական կազմակերպությունների դրսից ղեկավարվելու այդ ազգակործան պրակտիկայի դադարեցմանը։ Մենք պետք է զարգացնենք մեր երկրի արտաքին քաղաքականությունը։ Այս առումով շեշտը, ինչպես միշտ, մենք դնում ենք ՀԱՊԿ-ի, ԵԱՏՄ-ի, ԱՊՀ երկրների հետ հարաբերությունների վրա։ Ինչպես նաև մենք տեսնում ենք մեր զարգացման հնարավորությունները Չինաստանի, Հնդկաստանի, Իրանի, Վրաստանի, Սիրիայի, Արաբական մի շարք այլ երկրների հետ Հայաստանի հարաբերությունների զարգացման ուղղությամբ։ Այսօր շատ է խոսվում կոռուպցիայի մասին։ Այս 30 տարիների ընթացքում մեր կուսակցությունը ամենահետևողական պայքարն է տարել կոռուպցիայի դրսևորումների դեմ։ Մենք մաքուր ձեռքերով ենք մոտեցել 2020 թվականին, ունենալով 30 տարվա ամբից պատմություն, և խիստ շահագրգռված ենք, որ կոռուպցիայի բոլոր դրսևորումները բացահայտվեն, իսկ կոռուպցիոներները կրեն օրենքով սահմանված պատասխանատվություն։ Սակայն տեսնում ենք, որ ներկայիս իշխանությունները ոչ միայն չեն տանում իրական պայքար կոռուպցիայի դեմ, այլև իրենք են թաղվել դրա մեջ։ Ասում են, թե իբր վերացվել է համակարգային կոռուպցիան, բայց որտեղ էր այն, որտեղ էր, որ վերացվել է։ Իրականում այն ստացել է նոր կատարելագործված և առավել ցինիկ տեսք։ Օլիգարխները բոլորն իրենց տեղերում են և շարունակում են, ինչպես ասում են, վայելել կյանքը։ 1.5 տարվա մեջ ոչ մի դատավճիռ այս առումով մենք չենք տեսել։ Պարզապես օլիգարխները մուծում են որոշակի գումարներ վարչապետի լիքնոջ ֆոնդին և ստանում են բոլոր մեղքերի թողություն։ Ներկայիս իշխանությունների դեռ 2 տարին չբոլորած, արդեն իսկ մեկը մյուսի հետևից պայթում են ամենապրիմիտիվ կոռուպցիայի դեպքերը։ Կոռուպցիայի դեմ աննկուն մարտիկ Դավիթ Սանասարյանեն մեղադրանքի առաջադրված հենց կոռուպցիայի հոդվածով։ Փոխվարչապետ Ավինյանը իր չրերի գործարանին պետական բյուջեից նվերներ է տվել, անհատույց գումարներ։ Առողջապահության նախարարը իր կնոջ կենտրոնին տալիս է արտոնություն և պատվերներ։ Երևանի քաղաքապետի արածները չտեսնված խայտառակություն է, իդեպ նա պարզվեց նաև երկխաղացի է։ Պետական բյուջեից իրենք իրենց դեպուտատներին, իրենց քարտուղարուհիներին, վերջիններիս ենթակարտուղարուհիներին տալիս են այնպիսի պարգևավճարներ և այնպիսի հաճախականությամբ, որոնց մասին շարքային քաղաքացին երազել անգամ չի կարող։ Իրական պայքարը կոռուպցիայի դեմ պետք է սկսել դեռ ՀՀՇ-ի ժամանակ երկիրը թալանած չինովնիկներից, ընդ որում վերանայելով կոպեկներով անօրինական սեփականաշնորհումը։ Դրա փոխարեն այսօր պայքարը կոռուպցիայի դեմ վերաածվել անհաճո ընդդիմադիր գործիչների դեմ հետապնդումների։ Կոռուպցիայի ամենավտանգավոր պետականական տարատեսակը քաղաքական կոռուպցիան է, երբ այս կամ այն քաղաքական, հասարակական կամ պետական գործիչը ստանում է արտասահմանյան ֆինանսավորում համապատասխան վարքագծի դիմաց։ Այստեղ է, որ պետք է խոսենք քաղաքական լյուստրացիայի մասին։ Պետք է բացահայտել, թե այս կամ այն գործիչը ինչքան և ինչի համար է ստացել ֆինանսավորում այս կամ այն օտարերկրյա պետական կամ քաղաքական կառույցից։ Եվ այս տեսակետից, եթե սովորական կոռուպցիայի առումով մենք ունենք հարցեր 90-ականների սկզբից տարբեր պաշտոններ զբաղեցնող անձանց և չինովնիկների դեպքում, ապա քաղաքական կոռուպցիայի առումով խնդրահարույց վիճակ են ներկայիս բարձրաստիճան պաշտոններին հայտնված անձանց մեծ ամասնության դեպքերը, որովհետև մենք շատ լավ գիտենք, որ դրանցից գրեթե բոլորը ստացել են տարբեր տեսակի գրանտներ,
տարբեր տեսակի ֆինանսավորում այս կամ այն արևմտյան հաստատությունից կամ պետությունից։ Մենք տեսնում ենք, որ վարչապետի տիկնոջ անգլիական անունով հիմնադրամը, որտեղ բոլոր այն մարդիկ, ովքեր առաջ ասում էին, թե սա հանցագործ է, թարանչի է, շատ արագ կերպանափոխվեցին, երբ որ սկսեցին փոխանցել հսկայական գումարներ։ Մենք տեսնում ենք, թե 100 հազարավոր դոլարներ, ինչպես են այս մեր ներկայիս օլիգարխները փոխանցում այդ հիմնադրամին և ստանում, ինչպես ասեցի, մեղքերի թողտողություն։ Մեր երկրի տնտեսական վիճակը առավել քան մտահոգիչ է։ Արդեն 1.5 տարի է Հայաստանում որևէ տնտեսական ծրագիր չկա։ Էլ չեմ ասում ծրագրի արդյունքների մասին։ Հայաստանում ներդրումներ չկան։ Առևտրաշրջանառությունը և տնտեսական մի շարք ցուցանիշներ, որոնցով ես չեմ ուզում ծառնաբերնել այս զեկույցը, այսօր խոսում են այն մասին, որ մեր տնտեսությունը գլորվում է կատաստրոֆայի եզրին։ Խոշոր ձեռնարկությունները դադարեցնում են իրենց աշխատանքը։ Արդեն աշխատատեղերի հազարավոր կրճատումներ կան, և սա դեռ նախերգանքն է։ Տնտեսական քաղաքականության մեջ պետք է հրաժարվել ծայրահեղ շուկայական մոդելից։ Սակայն ներկայիս իշխանությունները ավելի ու ավելի են շուկայացնում ներկայիս տնտեսական իրավիճակը։ Նարնջագույն հեղաշրջման միջոցով, իսկ այն, ինչ որ իրենք կոչում են հեղափոխություն, իրականում նարնջագույն արևմտյան հեղաշրջում էր, լիբերալ արևմտամետ ուժերը ըստ էության փոխեցին երկրի բնականոն ընթացքը, օգտվելով նախորդ իշխանությունների բացթողումներից և սխալներից, կարողացան իրականություն դարձնել աշխարհաքաղաքական հեղաշրջումը։ Եղել են ապօրինի ճնշումներ 2017 թվականին, օրինական ընտրված և միջազգայիններում ճանաչված 6-րդ գումարման խորհրդարանի հանդեպ, որի արդյունքում վերջինիս աշխատանքը ապայունաբար և սպառնալիքների ներքո դադարեցվել է, այսինքն տեղի է ունեցել իշխանության բռնազավթում։ Բազմիցս ենք ասել նաև, որ 2018 թվականի արտահերթ այսպես կոչված ընտրությունները նշանակվեցին այնպիսի հապճեպությամբ, որ ոչ կուսակցությունները, ոչ ընտրողները չհասցրեցին նախապատրաստվել դրան։ Ավելին, այն ընտրությունները անցան տերորի պայմաններում։ 300,000 մեր համակարգացիներ չմասնակցեցին ընտրություններին, հենց այն պատճառով, որ վախեցան արտահայտել իրենց համակրանքը ընդդիմադիր այս կամ այն ուժի նկատմամբ։ Հայաստանի դատական համակարգը դարձել է պարզապես քաղաքական հետապնդումների գործիք և որևէ կապ չունի արդարադատության հետ։ Այսօր Հայաստանի դիկտատորը հոխորտում է դատավորների վրա, սպառնում է սահմանադրական դատարանին, ուղղակի հանձնարարականներ է տալիս ուժային և քնչական կառույցներին, ում բռնել, ինչպես բռնել, ում գրավով ազատ արձակել, ում ոչ, թե ինչպես են շատ դեպքերում այդ գրավերը և ազատ արձակումները ինչպես են լինում, դա արդեն ժողովրդական բանահյուսությունը ասում է, առանց որևէ շահագրգռության մեկ քայլ անգամ չի կատարվում։ Համաներումը դարձավ քաղաքական շոու, և Սասնա ծառերի նման հանցավոր խումբը դարձավ քաղաքական միավոր։ Մարտի 1-ի գործը ոչ միայն չբացահայտվեց, թե ով է կրակել, այլ այն ընթացքում տեղի ունեցան քաղաքական հաշվեհարդեր։ Այն մարդիկ, ովքեր այն ժամանակ փորձեցին իրականացնել նարնջագույն հեղաշրջում և իշխանության բերել արևմտամետ և ադրբեջանամետ Լևոն Տեր-Պետրոսյանին, նրանք 10 տարի անց կարողացան իրականացնել նարնջագույն հեղաշրջում շրջման 2-րդ փուլը, և այսօր մարտի 1-ի գործը օգտագործվում է որպես քաղաքական հաշվեհարդար։ Այն գաղտնալսումները, որոնք դարձան հանրությանը հայտնի, ապացուցում են այն, որ ինչ կատարվում է այսօր մարտի 1-ի գործի շրջանակներում, ակնհայտորեն ունի քաղաքական պատվերի բնույթ և ոչ միայն ներքաղաքական պատվերի, այլ նաև արտաքին։ Ինչ որ կատարվում է այսօր Հայաստանում, այդ ներքին պարակտումը պատերազմող ազգի համար ինքնա ոչնչացման ճանապարհ է։ Հասարակության ներսում սև ու սպիտակի բաժանումները միմյանց գրեթե ոչնչացնելու պատրաստ խմբերի ձևավորումն ավելի քան վտանգավոր է, ընդ որում ավելի վտանգավոր են, քան արտաքին թշնամու հարձակումները երկրի վրա, որովհետև եթե մենք լինենք միասնական, լինենք պատրաստ ազգովի գնալ պաշտպանելու մեր երկիրը, ոչ մի թշնամի մեզ չի կարող պարտադրել այնպիսի լուծումներ,
ինչի մասին մեզ ասում են. Հանձնել հողերը անորոշ ապագայով եւ այլն։ Ցավոք, Փաշինյանը եւ իր թիմակիցները շարունակում են երկրի ինքնաոչնչացման, ինքնակործանման ճանապարհով տանելու իրենց քաղաքականությունը։ Եվ իմ կարծիքով հենց իրենք էլ կլինեն դրա զոհը։ Ոստի մենք մեր պահանջն է հետ կանգնել այդ հանցավոր ճանապարից, երկրում վերականգնել սահմանադրական կարգը, իսկ մինչ այդ ստեղծել ազգային համաձայնության կառավարություն, դուրս հանել իշխանությունից եւ կառավարությունից բոլոր սորոսականներին եւ այլ գրանտակերներին, ձևավորել ազգային փրկության, ազգային համերաշխության եւ համաձայնության կառավարություն, որով դիմագրավել այն արտաքին վտանգներին, որոնք այսօր իսկապես եւ իրապես ծառացած են մեր ազգի, մեր պետության եւ անգամ մեր պետականության առաջ։ Շնորհակալություն։ Թե ոնց են ապրում մարդիկ, կարելի ասել զարմանալի հրաշք կատարում, որ այդ մարդիկ ապրում են։ Ու ոչ աշխատատեղեր է բացվում, որ գյուղացուն ինչ որ ասենք աջակցություն ակադես, շատ ված վիճակ է։ Նրա համար երևի ավելի շատ կարելի հնարավորություններ ձեռնք են տարբեր ուղղություններ, հնարավորություններ առնում, որ պայքարը ծրադեն ու ավելի շուտ դուրս գալ այս իրավիճակից։ Դեն ինչ որ 18-ի կառնանը կար, բոլորը սպասում էին հրաշքների, կամաց-կամաց բարձնավոր այդ հրաշքները չեն ունենում։ Հիմա ժողովուրդը չգիտի։ Գնալու հենց հետ գնալ։ Հենց փակ։ Հետ գնալ, ոչ հետ գնալ են հավազան, ոչ հետ հավատում է այս նույն իշխանության։ Նույնը։ Այն ժամանակ հանրապետականները դային ազուտ պաշտոնները, դիրքերն փողունային, ռեստորան, հոբեի, դյուրան ու զեվալ եւ այլ։ Ինչպես տղեք դեք մեն ապիցով կանամ քանդակը մեկը կաֆեն մեկ լավ մեկ սալավ մալերբան։ Հիմի այդ տղեք ասել է իշխանության ճնով էլ փող ունի վախմա մի բան սարքի։ Սրանք էլ եկել են ոչեն են անա ոչեն, տղեք են հուսով աշխտեն մնա։ Ստիպված գնացել են Մաստերն դրացան։ Որոշ վիճակ ժողովրդի մեծամասնությունը չի պատկերացնում ինչ կարելի, ոնց կարելի։ Աշխատատեղեր բացվել են էլ։ Չի, ի՞նչ աշխատատեղ։ Բայց որ մարդ ասում է 50,000 աշխատատեղ է բացել, ո՞ր դեռ բացել։ Մեր վիճակը շատ պատահական է, ժողովրդի վիճակը շատ պատահական է։ Ամենավատ վիճակը երևի կասեմ 19 թվականն է եղել։ Ամենավատ վիճակը ոչ մեկը, որ այս ժամանակ ամեն օր հարսանիք էին անում, քեպերը էին կազմակերպում, այսօր ժողովրդի ձեռը ոչ ոպեկ չկա, ոչ բան չլը, ում հետ խոսում ես, լացում են, ու հրը դեռ ասեմ ավելի, ոչխարների հատ մի մասը կա իրանց կողմից, հրը դեռ մի մաս կա ոչխարների, որ էլ իրանց հետ հավաքյալ են գնալ, էլ իրանց հետ, բայց մարդիկ կան, որ արդեն ռիսկով խոսում եմ, ռիսկով ասում եմ, որ Նիկոլը երբ պիտի գրա։ Ես էլ ասել եմ, մինչև ամառ արխային մնաց։ Ամառը 100% գետա։ Լյանո Ջանևի դոն Երևանի ճիշտը։ Ну, кроме этих. Чтоб довольно было этой ситуации. Сейчас я проезжал мимо этого консульного суда, большой митинг и так далее. Люди что-то требуют, я так и не понял, что требуют. Телевизоронная интерсная. Ну, Ереве Асуман был провокацией, чтобы не поддались и не подали заявление в какие-то срочные напряжения. Я так понимаю. Горцовությունների գրված թե չգրված օրենքների հաջորդականությունը արդեն ձևավորված ավանդույթ, անկամ օրենքով կարգավորվող հարաբերություն, այսօր այդ ավանդույթները են կարողանալը, ու մարդկանց մոտ այս համաձայն է մահապկի ներկայացուցիչ է, որ վախ արդեն առաջանում, անգամ իրավապահ մարմիններին դիմելուց անկախ նրանից, թե ինչքան են ասում, որ կոռուպցիայի դեմ պայքարը, կոռուպցիայի դեմ պայքարը չկա իրականում, այդ կոռուպցիայի դեմ պայքարի առումով իհարկե կարելի երկար խոսել, բայց կարճ հասարակ իրավիճակ, երբ որ մարդը դիմում էր դատարան, գիտեր կա կոնկրետ ձևավորված մշակույթ արդեն, որի շրջանակներում իր հարցի կարգավորումը փուլային ստացվել է։ Ազդակներ կրելում են, որ քորքային պետություն գոյություն ունի, որ տարի ու կես
բանը վերցրած այդ կլունգը վերցրած կալում են, որ հլակա, որ կվրելա ինչ որ բան աշխատումը, որ հլակ կատաստրոֆի կապված չի եղել, դրանց պիտի վաղուց տեղատի լիներ, դետ էլ որ, որ կա մեխանիզմները, որ մինչ հիմա չենք հասկացել, դետ էլ դետ հասկանալ։ Հիմնականում կա մի հատված, այն հատվածն է, որ անալիզ անելու կրթությունը ցածր անում մակարդակում գտնող ժողովն է, որ չի կարող անալիզ անել, բայց անգեր ինչ-որ է ինչ-որ է վատ, իրանք իրանցից մեկն է եկել է, ուտենց էլ պիտի լինի, կա այդ հատվածը, գյուղերում կա այդ հատվածը, բավականին շատ են, այնպես չի որ ասում ես, չկա, սա գեղերով էլ կա, ու հիմնականով ես չեմ պատկասում, որ Երևանում էլ չկա, Երևանում էլ հատվածը, իրանք ես պահին ունեն մոտրապես 30-40% մաքուր լավում է, կան, իսկ ինչ վերաբերման ասաց են, շողները իրանց անելիք համար եթե չեն անում արդեն, վերջնական հաշողը համնասեն, Նիկոլ Ենքինյան պիտի ձերբակալի, որ արդի ժողովրդի նկարը։